Մի քանի օր առաջ այստեղ մի հատ երիտասարդ էր խոսում, կարծեմ Հովիկը, եւ հարց տվեց. Ասեց, հլա Նիկոլին մի կողմ դնենք. Այդ ոնց եղավ, որ նախորդ սերունդը մեր պարգևեց մեզ անկախ պետություն, հզոր բանակ, հաղթանակներ, ժողովրդավարության եւ ազատության սաղմեր. Իսկ այն սերունդը, որը ծնվեց արդեն անկախության օրոք, կորցրեց այդ ամեն ինչը. Որն է պատճառը? Շատ խորը հարց է. Այդ հարցի պատասխանը բանալի է մեր ապագայի. Կա հեշտ պատասխան, որտև մեր երկրում կար կոռուպցիա և խախտվում էին ընտրությունները։ Բայց Ադրբեջանում ավելի շատ կար կոռուպցիա և ավելի շատ էին խախտվում ընտրությունները։ Իհարկե, եւ կոռուպցիան եւ ընտրությունների խախտումը շատ թուլացնում էր մեր պետությանը, բայց բանալին այդտեղ չէ։ Բանալին շատ ավելի խորն է, փիլիսոփայական, գաղափարական։ Եվ ես կոչ եմ անում, որ մի հատ մտածեք դրա մասին։ Ես պատասխանը գիտեմ, մի օր ձեզ կասեմ։ Եվ այդ պատասխանից է կախված, որ երբեք չի լինի, որ նախկին կյանքը մեր շարունակվի։ Նոր իշխանություններ կգան, կփոխվեն, կյանքը ուրիշ է լինելու, որտեղ այդ հարցի պատասխանից է կախված, թե մենք ինչպիսի երկիր ենք ուզում կառուցենք։ Բայց վերադառնանք մեր ոչխարների։ Նիկոլ Փաշինյանը մի զարմանալի հատկություն ունի։ Ինքը ցանկացած հարց ուզում է այնպես վերջանա, որ մաքսիմալ վնասը բերի մեր պետությանը։ Պատերազմի ժամանակ 4-րդ օր իրան ասում էին պատերազմը կանգնացրեմ։ Ինքը տարավ միջև այն աստիճան, որ մենք ամենածանր վիճակում վերջացրեցինք պատերազմը։ Նույնը այժմ։ Ինքը չի կարա կառավարի, դատապարտված է։ Չի կարա մարդը բրոնժիլետով, 1000 ոստիկանով շրջապատված կառավարի երկիր, որտեղ ինստիտուտների մեծ մասը արդեն իրեն չեն ենթարկվում։ Ինքը միևնույնն է գնալու է, բայց գնալու է ամենամեծ վնասը բերելով մեր պետությանը։ Դա է խասյաթը։ Դրա համար մեզնից է կախված, որ այդ ամեն ինչը արագ վերջացնենք։ Մի ձև ունի, մտածում է, որ բռնապետություն կսարգի, բայց արդեն չի կարող, որտեղ բռնապետության հիմքում ընկած է բանակը։ Իսկ բանակի որոշումը շատ հստակ է, խոսքը գնում է ոչ թե Օնիկ Գասպարյանի մասին, խոսքը գնում է ամբողջ բանակի մասին։ Բանակը եւ երեք եւ այսօր հավաքվել են հրամանատարները եւ որոշել են, որ իրենք միջև վերջ անսասան կանգնելու են այդտեղ։ Այդ ամենը կարող էր ուրիշ ձևի լինել, եթե մենք ունենայինք նախագահ, բայց մենք նախագահ չունենք։ Մենք ունենք մի հատ հարուստ տուրիստ, որը 5 ասխանի դղյակում ապրում է, որի սպասարկում են 100-ից ավել, եթե չեմ սխալվում, 170 աշխատակազմ ունի, մեր բյուջեի հաշվին, այսինքն մեր գրբանի հաշվին, պտտում է աշխարհով մեկ, ոչ մի օգուտ չբերելով Հայաստանին։ Նույնիսկ եթե այս րոպեին ինքը ստորագրի, իմ խոսքերը էլի ուժի մեջ են։ Մենք նախագահ չունենք։ Դրա համար մոռացեք իրա մասին։ Բայց մենք ունենք այս ազգային ժողովը, որը մեր օրենքներով գերագույն իշխանությունն է։ Այս 2.5 տարվա մեջ ինչ որոշում է ընդունելի օգուտ մեր ժողովրդի և մեր պետությանը։ Ոչ մի։ Ծրիակերների մի հատ միություն, ես բոլոր պատգամավորների մասին իսկ չեմ ասում, ես խոսում եմ ազգային ժողովի աշխատանքների արդյունքների մասին։ Ծրիակերների մի խումբ, որը միայն վնաս է բերում մեր ժողովրդին և մեր պետությանը, թույլ տանք, որ իրանք շարունակեն աշխատել։ Իրանցից մեզ պահանջվում է մենակ մի աշխատանք, հավաքվել և պահանջել
Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ուրեմն պիտի չկարողանան այստեղ մտնել։ Այս մուտքը փակացեք, գնացեք փակեք այն մուտքերը։ Տղեք, առաջ։ Գնացեք այնտեղ վրան ներքխփենք, կփակենք այդ մուտքը, որպեսզի ոչ մի պատգամավոր չկարողանա մտնել այս շենքը։ Բայց կկարողանանք պահել։ Մեզ պետք է, որ ամեն գիշեր ստեղ 200-300 հոգի գոնե մարդ լինի։ Պաշտպանեն մերոնց, պաշտպանեն վրանները։ Դա է լինելու մեր պատասխանը։ Մենք շրջապատում ենք ազգային ժողովը, և ազգային ժողովը կաշխատի միայն այն ժամանակ, եթե կգա ընդունելու մեր ժողովրդի և մեր պետության համար հարիր որոշում։ Իսկ մինչև այդ փակեք այն մյուս մուտքերը։ Փակենք, հետո կշարունակենք մեր խոսակցությունը։